Օտար լեզուների միասնական քննության ժամանակ մի քանի քննական կենտրոնում տպագրական սխալ է հայտնաբերվել անգլերենի երկրորդ եւ չորրորդ տարբերակներում։ Խոտանված էջերի փոխարեն դիմորդներին բաժանվել են ճշգրտված տարբերակների պատճենները։ Երկրորդ եւ չորրորդ տարբերակների դիմորդներին հավելյալ ժամանակ է հատկացվել 30-ից 45 րոպե։ Խնդիրը հարթվել է։ Քննության շուրջ աղմուկից ժամեր անց գնահատման ու թեստավորման կենտրոնն այս հաղորդագրությունը տարածեց։ Միևնույն ժամանակ կենտրոնն արձանագրել է, որ քննասենյակներում լարվածություն է առաջացել։ Մինչ հայտնաբերված սխալ առաջադրանքներով թերթերը դիմորդներից վերցվել են, նորերն են պատճենահանվել ու բաժանվել, եւ դա բավական ժամանակ է խլել, իսկ այդ ընթացքում լարվածությունը մեծացել է ու ըստ էության քննական process-ը խաթարվել է։ Սա նշում է կրթության փորձագետը, վկայակոչելով դիմորդներին։ Ամբողջ քննական process-ը խաթարվել է, ըստ ականատեսների աղմուկ է, աշխուժություն, ինչ-որ բաներ են փոխել, միտեղ ժամանակ են տվել, միտեղ քիչ են տվել, եւ հասկանալի է, որ բոլոր դիմորդները տուժել են։ Տուժել են բոլոր դիմորդները, բայց գնահատման ու թեստավորման կենտրոնի լրացուցիչ քննություն անցկացնելու մասին քննությունից ժամեր անց կայացրած որոշումը բոլորի համար չէր։ Հունվարի 31-ին ԳԹԿ-ն հայտարարեց, որ լրացուցիչ քննության երկրորդ կամ չորրորդ տարբերակը գրած դիմորդը կարող է մասնակցել, եթե համաձայնի չեղարկել այս քննության արդյունքը։ Հայտարարությանը հետևեցին շատ դիմորդների դժգոհությունները սոցցանցերում, որոնց թեև երկրորդ ու չորրորդ տարբերակը չէր բաժին հասել, բայց պնդում էին, որ քննական process-ը խոչընդոտվել է աղմուկի ու իրարանցման պատճառով եւ որ իրենց արդյունքների վրա եւս ազդեցություն ունեցել է։ Պետք է երկրորդ հնարավորություն տալ այն դիմորդներին, որոնք դժգոհ են իրենց արդյունքից եւ համարում են, որ իրենց խանգարել են, պետք է մանրամասն քննարկվի եւ եթե կա թեկուզ մի քանի դիմորդ, որոնք գրել են այն տարբերակները, որոնցում սխալներ չեն եղել, բայց աղմուկը, աժիոտաժը իրենց խանգարել են, կարծում եմ իրենց նույնպես երկրորդ հնարավորությունը պետք է տալ։ Դիմորդների, ծնողների, ուսուցիչների, կրկնուսույցների, ինչպես նաև կրթության փորձագետների արձագանքներն ու կարծիքները հաշվի են առնվել եւ ընդհանրացվել նոր որոշման մեջ, որն այսօր գնահատման ու թեստավորման կենտրոնը եւ կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարությունը միաժամանակ նոր հայտարարությամբ տարածեցին։ Այն նախորդ որոշումից լիովին տարբերվում է եւ լրացուցիչ քննությանը մասնակցելու հնարավորություն է տալիս բոլոր դիմորդներին։ Հայտարարության մեջ մասնավորապես ասվում է. Քննությանը մասնակցած բոլոր այն դիմորդները, որոնք համաձայն չեն իրենց քննական արդյունքի հետ, կարող են մասնակցել նոր քննությանը անկախ իրենց թեստի տարբերակից, կպահպանվի բարձր միավորը։ Այն դիմորդները, որոնք ընդունում են իրենց քննական արդյունքը, կարող են պահպանել այն, չմասնակցելով նոր քննությանը։ Իսկ թե ինչու էին սխալներ թույլ տրվել քննական թեստերում, ըստ կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանի, սա այլ ու ավելի խորքային հարց է։ Պետք է իհարկե մենք բծախնդիր լինենք։ Հիմա ցավոք այնքան պակասել են, մարդիկ այնքան անտարբեր են դարձել ուղղագրական սխալների, կետադրական սխալների, ով կմտածեր, ես օրինակ մի 30 տարի առաջ, 20 տարի առաջ չէի պատկերացնի, որ թեստ գրող մարդը կարող է սխալներով գրի, որտեղ 1000 անգամ կարդում էր թեստ գրողը, 1000 մարդ ստուգում էր, այսինքն այդ դրանք բաներ են, որոնք պետք է շատ բծախնդիր լինել, որովհետև ճակատագրական հարց է։ Հայաստանում պետք է ներդրումներ անել թեստագիտությունը զարգացնելու ուղղությամբ։ Ամեն մարդ չի կարող թեստ գրել, եւ առարկան իմանալն ու առարկայի թեստ գրելը դրանք շատ տարբեր հմտություններ են։ Եվ մարդիկ չպետք է տուժեն այդ տեսակի բաներից։ Համաձայն նոր որոշման անգլերենի լրացուցիչ քննությունը կանցկացվի մարտի 1-ին։ Լրացուցիչ քննություն անցկացնելու կարիք առաջացել էր նաև հայոց լեզու հայտագրած Սյունիքի մարզի 40 դիմորդների համար, որոնք չէին կարողացել քննական կենտրոններ հասնել փակ ճանապարհների պատճառով։ Նրանց համար քննություն կանցկացվի փետրվարի վերջին։ Լուսինե Հայրապետյան, Հորիզոն։